Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսի տողներ, ATV 12 հեռուստային ընկերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է, ես Սոնա Տոնականյանն եմ։ Այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում վրաստանյան կարևոր լրահոսը։ Համավարակով պայմանավորված սահմանափակումներում փոփոխություններ կան, ներկայացնում ենք մանրամասները։ Մարտի 1-ից կարանտինային տարածքները COVID հյուրանոցները չեղարկվում են։ Համակարգող խորհրդի նիստից հետո հայտարարել է միջկերատեսչական համակարգող խորհրդի օպերատիվ շտաբի պետ Գիորգի Ղիբրաձեն։ Սա նշանակում է, որ գործող արձանագրությունների համաձայն այսօրվանից կդադարեցվի վարակակիրների մուտքն այդ տարածքներ, ասել է Ղիբրաձեն։ Նրա խոսքով վերացվում է թերմոսքրինգի պարտավորությունը, ինչպես նաև ախտահանիչ արգելապատներ ունենալու պարտավորությունը։ Հյուրանոցները կկարողանան իրենց հյուրերին սպասարկել բուֆետի միջոցով, ասել է Ղիբրաձեն։ Մարտի 1-ից Վրաստանում կթույլատրվի անցկացնել նաև մասսայական միջոցառումներ, այդ թվում հարսանիքներ և հոգեհանգստյան արարողություններ։ Միջկերատեսչական համակարգող խորհրդի օպերատիվ շտաբի պետ Գիորգի Ղիբրաձեի խոսքով փակ տարածքում 1 սեղանի շուրջ նստելու թույլտվություն ունեցողների թիվը 6-ից կդառնա 10, իսկ բաց տարածքում 10-ից կհասնի 15-ի։ Ինչ վերաբերում է սննդի կետերին, ապա համակարգող խորհուրդը որոշել է փակ տարածքում 1 սեղանի շուրջ նստելու թույլտվություն ունեցողների թիվը 6-ից դարձնել 10, իսկ բաց տարածքում 10-ից 15։ Հյուրերի առավելագույն քանակի սահմանափակումը նույնպես հանվում է, ասել է Գիորգի Ղիբրաձեն։ Այժմ ներկայացնում ենք չեղարկվող սահմանափակումներն ամբողջությամբ։ Վրաստանում համաճարակաբանական իրավիճակի վերլուծության հիման վրա միջկերատեսչական համակարգող խորհուրդը որոշել է մեղմացնել գործող կանոնակարգերը։ Այսօր կառավարության վարչակազմում վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի գլխավորած հանդիպման ժամանակ նշվել է, որ երկիրը անցել է օմիկրոնի գագաթնակետը, ինչը թույլ է տալիս աստիճանաբար վերացնել սահմանափակումները։ Միջկերատեսչական համակարգող խորհրդի որոշմամբ փետրվարի 27-ին նշանակված Վրաստան-Ռուսաստան ռեգբիի հանդիպմանը հանդիսատեսի 50%-ի ներկայությունը կթույլատրվի։ Մարտի 1-ից օթային, ցամաքային և ծովային ճանապարհներով երկիր մուտք կգործեն բոլոր օտարերկրյա քաղաքացիները, բնակիչները, որոնք լիովին պատվաստված են, իսկ պատվաստված չլինելու դեպքում կներկայացնեն 72 ժամյա PCR թեստ։ Վրաստանի քաղաքացիների PCR թեստով երկիր մուտք գործելու դեպքում չեղարկվում է 3-րդ օրը PCR թեստավորման պարտավորությունը, իսկ PCR թեստի բացակայության դեպքում գործող 8-օրյա ինքնամեկուսացումը նվազեցվում է մինչև 5 օր։ Կանոնակարգերի մեղմացումից ելնելով չեղարկվում են բիզնես այցերի աշխատիր Վրաստանից և ուսանողական հարբերվածները։ Սննդի օբյեկտներում բաց տարածքում 1 սեղանի շուրջ կթույլատրվի նստել 15 հոգու 10-ի փոխարեն, փակ տարածքում սեղանի շուրջ կթույլատրվի նստել 10 մարդու գործող 6-ի փոխարեն։ Հյուրերի առավելագույն թվի սահմանափակումը չեղարկվում է։ Հասարակական միջոցառումները խնջույք, ծննդյան օր, հարսանիք, հոգեհաց կթույլատրվեն նույն պայմաններով, փակ տարածքում սեղանի շուրջ կթույլատրվի նստել 10 մարդու, իսկ բաց տարածքում 15 հոգի 1 սեղանի շուրջ։ Մարտի 10-ից կվերացվեն կարանտինային տարածքներից COVID հյուրանոցները, այսօրվանից կդադարեցվի վարակվածների մուտքն այդ տարածքներ։ Չեղարկվում է թերմոսքրինինգի պարտավորությունը, չեղյալ է հայտարարվում ախտահանիչ գործ ունենալու պարտավորությունը։ Ճաշարանի ծառայությունների սահմանափակումները հանդվում են։ Ակումբներին թույլատրվում է գործել մարտի 4-ից միջոցառման ընդհանուր տարածքի 60%-ի ծանրաբեռնվածությամբ։ Կոնֆերանսները, սեմինարները և վերապատրաստումները թույլատրվում են մարտի 15-ից առանց սահմանափակումների։ Համակարգող խորհրդի նիստերի շաբաթականի փոխարեն կանցկացվեն 2 շաբաթը 1 անգամ։ Միջկերատեսչող համակարգող խորհուրդը կշարունակի հետևել համաճարակաբանական միտումներին և համապատասխան որոշումներ կայացնել։ Վրաստանի խորհրդարանը և նախագահի աշխատակազմը ակտիվորեն ներգրավված են վարչապետի գլխավորած միջկերատեսչական համակարգող խորհրդի աշխատանքներին։ Այժմ ներկայացնենք, թե ինչ կանոնակարգեր են փոխվելու դպրոցներում։ Ուսումնական հաստատություններում, դպրոցներում, արհեստագործական ուսումնարաններում և բարձրագույն ուսումնական հաստատություններում անվտանգ միջավայր ապահովելու համար ուժի մեջ են մտնում դպրոցների համար նախատեսված COVID կանոնակարգերը, ներառյալ ջերմաչափումը և ախտահանիչ լուծույթների օգտագործումը, նաև ուժի մեջ է մնում շնչադիմակ կրելու կանոնը, այդ մասին տեղեկությունը տարածում է Կրթության գիտության նախարարությունը։ Կերատեսչության տվյալներով COVID-19-ի վերաբերյալ ուսուցիչների և վարչակազմի ներկայացուցիչների պարտադիր թեստավորումը կշարունակվի։ Ինչպես հայտնի է, 2 անգամ պատվաստված ուսուցիչները 2 շաբաթը 1 թեստավորվում են PCR թեստով, իսկ 1 դեղաչափով պատվաստված կամ չպատվաստված ուսուցիչները շաբաթը 1 անգամ արագ հակագենի թեստով։ Կորոնավիրուսի կանխարգելման նպատակով դպրոցները մինչև ուսումնական տարվա վերջ ամբողջությամբ ապահովված են ախտահանիչ լուծույթներով, շնչադիմակների, ջերմաչափող սարքերի և ախտահանող միջոցների միաժամանակ ուսուցիչների
ընկերների եւ աշակերտների համար անվտանգ միջավայր ապահովելու նպատակով Կրթության գիտության նախարարության ներկայացուցիչները շարունակում են շարունակական մշտադիտարկումը Թբիլիսի եւ Վրաստանի բոլոր շրջանների դպրոցներում։ Ինչպես հայտնի է, երկրի դպրոցներում ուսումնական գործընթացը դեռ խառը ֆորմատով է ընթանում։ Կրթության եւ գիտության նախարար Միխայել Չխենգելի որոշմամբ ցանկության դեպքում աշակերտների ծնողները հնարավորություն ունեն ընտրել հերավար ուսուցման ձևաչափը, ասված է հաղորդագրության մեջ։ Տեղեկացնենք, որ համակարգող խորհրդի նիստի այսօրվա որոշմամբ վերածվում է թերմոսկրինինգի եւ ախտահանիչ գործ ունենալու պարտավորությունը։ Այսօր Վրաստանի կառավարությունը հաստատել է աշխատանքի տեղավորման խթանման ծրագիրը։ Վրաստանի կառավարությունը հաստատել է զբաղվածության խթանման ծրագիրը, ծրագրի բյուջեն սահմանվել է 770 000 լարի։ Գումարը նախատեսված է աշխատաշուկայում տեղեկատվական համակարգի զարգացման համար։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է աշխատաշուկայի վերաբերյալ անհատական եւ խմբակային խորհրդատվության տրամադրում, միջնորդական ծառայությունների տրամադրում եւ զարգացում, խոցելի խմբերի զբաղվածությունը հեշտացնելու մեխանիզմների մշակում եւ ներդրում աշխատանքի տեղավորման ֆորումների կազմակերպում։ Զբաղվածության ծրագրի շահառուները կարող են լինել 16-ից 29 տարեկան փախստական կարգավիճակ ունեցող քաղաքացին, 16-ից 29 տարեկան սոցիալապես անապահով ընտանիքների միասնական տվյալներով բազայում գրանցված ընտանիքի անդամ, որի սոցիալ-տնտեսական կարգավիճակի վարկանիշը չգերազանցում 120 000 միավորը, պետության խնամքի ներքո գտնվող կամ պետության խնամքից դուրս եկած 16-ից 29 տարեկան քաղաքացին, հաշմանդամություն ունեցող քաղաքացին, կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող քաղաքացին։ Ծրագիրն իրականացվում է Վրաստանի առողջապահության և սոցիալական հարցերի նախարարության և զբաղվածության գործակալության կողմից։ Վաղ նախաքաղաքում տեղումների հավանականությունը 11% է, ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի 5 աստիճան ջերմության, երեկոյան 6 աստիճան ցուրտ է սպասվում։ Օբյեկտիվ լրատվության համար այսքանն ենք առանձնացրել, մնացեք խաղաղ, կհանդիպենք։